Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, տաղավարում այսօր զրուցելու եմ Երևանի պետական համալսարանի կառավարման և գործարարության ամբիոնի վարիչ Կարլեն Խաչատրյանի հետ, շնորհակալ եմ պարոն Խաչատրյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Խաչատրյան, գիտեք, այսօրերին ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում քննարկվում է 2022-ի բյուջեի նախագիծը։ Երբ առհասարակ բյուջեն նայում ես մանրամասնորեն թվերին, ստացվում է, որ թվերի առումով զուտ այնքան էլ վատ բյուջե չէ։ Ծախսերի ավելացում են իրենք այնտեղ նախատեսել, 7% տնտեսական աճ են կանխատեսել։ Հիմա երբ բյուջեում արտացոլված այս գեղեցիկ թվերը, զուգորդում ես այն իրականության հետ, որում ենք բոլորս, մասնավորապես խիստ բարձր գնաճ։ Ինչ է ստացվում, ինչպես է կարողանալու կառավարությունը այս բարձր գնաճի, գործազրկության բարձր մակարդակի և բացակայող խոշոր ներդրումների դեպքում 7% տնտեսական աճի հասնել։ Իրականում նոր կառավարությունը 4-րդ տարին է արդեն, որ բյուջե է ներկայացնում, ու առաջին տարիներին, երբ մենք ասում ենք, որ որևէ արմատական փոփոխություն չկա բյուջետային քաղաքականություն, բյուջեները իրենց կառուցվածքով տրամաբանությամբ կրկնում են նախորդ տարիների բյուջեները, որոնք այս իշխանության կողմից բազմիցս քննադատվել են եւ այլն, հակադարձումներ ենք ստանում, որ դե գիտեք, միանգամից փոփոխություն լինել չի կարող, այս 18 թվականը կիսով չափ էր մեր իշխանության տակ, 19-ը ադապտացվում էինք եւ այլն, բայց փաստացի ստացվում է, որ 4 տարին անընդ մեջ որևէ արմատական փոփոխություն մեր բյուջետային քաղաքականության մեջ չկա։ Բնականաբար առաջին հայացքից, ինչպես դուք հարցում նշեցիք, կարող է տպավորություն ստեղծվել, որ նախորդ տարվա համեմատ մոտ 340 միլիարդ դրամով ավել ծախսեր, մոտ 440 միլիարդ դրամով ավելի եկամուտների նախատեսում եւ այլն, այսինքն տպավորություն է ստացվում, որ մենք այո գնում ենք դեպի զարգացում եւ այլն, բայց իրականում, եթե նայենք ներկայիս տնտեսական իրողությունները, ակնհայտ է, որ տնտեսությունը այդ ներուժը չունի։ Ինչպես ասացի, եկամուտները պլանավորած է 440 միլիարդով ավելացնել, ծախսերը 340, այսինքն մոտ 100 միլիարդով ավել եկամուտ պետք է հավաքվի, քան ծախսում ենք, որ դիֆիցիտը կրճատվի։ Հենց խնդիրը դա է, որ ներկայիս տնտեսական իրողությունների հիմք չեն տալիս նման դրական հարկային հավաքագրումներ ունենալ, ու հետևաբար միակ խելամիտ ենթադրությունը այն է, որ կառավարությունը որոշել է կրկին շարունակել հարկային տերրորի ենթարկել տնտեսվարող սուբյեկտներին, ամեն գնով բյուջեն լցնել, բյուջետային մուտքեր ապահովել, այլ ճանապարհ թերևս չկա, որովհետև թե տնտեսվարողների հետ մասնավոր զրույցները, թե նույն պաշտոնական վիճակագրական տվյալները, եթե վերլուծում եք, ակնհայտ է, որ ներկայումս տնտեսությունը դեռևս ճգնաժամային փուլում է, որևէ կերպ մենք այդ փուլը չենք հաղթահարել, որքան էլ ազգային վիճակագրական կոմիտեի տվյալներով ամսական մենք տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ ունենանք, բայց հասկանում ենք, որ այդ աճը առավելապես, եթե չասենք բացառապես, գնաճի հաշվին է։ Վիճակագրական թվերի հետ կապված ու գնաճի հետ կապված, սեպտեմբերին Հայաստանում օրինակ առաջին անհրաժեշտության ապրանքների գնաճը 15.4%-ով է, խոզի միսը 40.2% է թանկացել, ձուն 27.4%-ով, բանջարեղենը 64.5%-ով, կարտոֆիլն է թանկացել, էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն ասում է, դեռ Ռուսաստանի կարտոֆիլը ճնշում է Հայաստանին։ Հիմա գնաճը ում է ձեռնտու, պարոն Խաչատրյան, որովհետև ակնհայտ է, չէ, որ գնաճից նաև շահում են խոշոր կապիտալ ունեցողներն են շահում, պետական արժեթղթերով գործարքներ անողներն են շահում, որտեվ կա կարծիք, ընդ որում տնտեսագիտական ու մասնագիտական, որ գնաճ այո այդ աղքատ եւ ցածր եկամուտ ունեցող մարդկանց եկամուտները խժռում է, բայց ինչ որտեղ այն շահեկան է բարձր եկամուտներ ունեցողների համար։ Միանշանակ, եթե նայենք մեր տնտեսությունում տիրող գնաճային իրավիճակը, գնաճային ֆոնը, ակնհայտ է, որ մեզ մոտ, այո, օբյեկտիվ հանգամանքներ կան արտաքին գործոններով պայմանավորված, որ միջազգային շուկաներում գնաճ կա, լոգիստիկայի հետ կապված ծախսերն են թանկացել, տրանսպորտային եւ այլն, ու բայց դրան զուգահեռ կա նաեւ ներքին բաղադրիչը գնաճային գործոնների,
սպեկուլյացիաներն են, Այսինքն դա արդեն արհեստականն է, կա եւ սպեկուլյացիան ենթադրվում է, այո, որ տնտեսվարողները անհարկի չհիմնավորված օգտվելով առիթից կամ օգտվելով պետական վերահսկողության բացակայությունից, պետական թողտվությունից անհարկի բարձրացնում են գները, ու բնական ներքին գործոնների մեջ կա նաեւ սպառման բաղադրիչը, որի մասին նաեւ պետական պաշտոնյաներն են խոսում, որ դե ժողովուրդը սկսել է շատ սպառել, բայց միջև վերջ չեն ասում, թե շատ սպառելը ինչի արդյունք է կամ ինչի հետևանք է, շատ են սպառում իրենց նախկինում կատարած խնայողությունները մաշեցնելու հաշվին եւ դրսից երկող տրանսֆերների հաշվին, այսինքն օբյեկտիվորեն այնպես չի, որ տնտեսությունը զարգանում է, ֆիզիկական անձանստնային տնտեսությունների եկամուտները բարձրանում են, որն էլ բերում է իր հերթին սպառման ավելացման ու գնաճային ճնշում տնտեսությունում։ Հակառակն է, մարդկանց եկամուտները գնալով նվազում են, մարդիկ սկսել են ավելի քիչ վաստակել, եկամուտի որոշ աղբյուրներից զրկվել եւ այլն, ու ստիպված ուղղակի, որպեսզի որոշակի մակարդակի վրա պահեն իրենց կենսամակարդակը նախքին սպառմանը համահունչ, օգտագործում են իրենց կատարած խնայողություն։ Մենք կարող ենք արձանագրել, որ արհեստական գնաճից ինչ որտեղ օգտվում են իշխանությունները, որովհետև կարողանում են իրենց մատնանշած հարկային հավաքագրումները, որը 2022-ով ավելի շատ է, այո, տնտեսական աճ ապահովել, շահում են դրանից բարձր եկամուտներ ունեցող մարդիկ, գործարքների մեջ մտնող, այսպես ուժում է նվազ աշխատավարձ, շատեր եկամուտ ունեցող է այս դեպքում։ Մանավանդ եթե հաշվի առնենք, որ ընդհանուր գնաճը, օրինակ, վերջին ամսին 8.9% է եղել, բայց պարենային ապրանքների գնաճը 15% է գերազանցել, առանձին ապրանքատեսակներ էլ, ինչպես դուք հարցում նշեցիք, 40%, 25% գնաճ են ունեցել, հետևաբար սա իրականում առաջին հերթին հարվածում է ցածր եկամուտներ ունեցող աղքատ խավին։ Եվ կենտրոնական բանկի նախագահ նորերս ասուլիսում նաև ասաց, որ միջև տարեվերջ գնաճը ստեյության կպահպանվի։ Գնաճը, գնաճային այս ֆոնը ձևավորվել էր դեռևս 20 թվականի դեկտեմբերից, ու անընդհատ տպավորություն էր, որ նո գոնե հայտարարությունների մակարդակում, որ պետական պաշտոնյաները ակնկալում են կամ կանխատեսում են, որ դա շատ կարճ է տևելու, մի քանի ամիս, ու բայց կյանքը ցույց տվեց, որ մոտ 1 տարի է գնաճը ոչ միայն գնալով ահագնանում է, այլ նաև այն գործիքակազմը, որը կիրառվում է գնաճը զսպելու համար, իդեպ վերջին 1 տարվա ընթացքում 6 անգամ կենտրոնական բանկը վերանայել է վերաֆինանսավորման տոկոսադրույքը, այն աշճանաբար բարձրացնելով 4.25%-ից մինչև 7.25%։ Ու անգամ, այսինքն թանկացրել է փողը, որը ճգնաժամային իրավիճակում այդքան էլ ճիշտ քայլ չի, բայց կենտրոնական բանկին այլ ելք չի թողել կառավարությունը, ու կենտրոնական բանկը գնաճի դեմ պայքարում մնալով միայնակ ստիպված է եղել այդ այդ քայլին դիմել։ Բացի դրանից մենք նաև տեսել ենք ու պաշտոնական հաղորդագրություն է եղել, որ դոլարային ներարկումներ են եղել տնտեսություն եւ այլն, այսինքն տարբեր գործիքներ օգտագործվել են գնաճը մեղմելու, գնաճի ահագնացումը թույլ չտալու, բայց իրականում խնդիրը այնքան խորքային է, որ դա դրանք հաջողություն չան ունեցել։ Եվ ըստ էության կենտրոնական բանկի ուսերին է հիմնականում գնաճը զսպելու հարցը մնացել։ Սահմանադրորեն, այսպես թե այնպես, գների կայունության ապահովման պատասխանատուն կենտրոնական բանկն է։ Բայց կառավարությունն անելիք ունի։ Անշուշտ այստեղ կառավարությունը հսկայական անելիք ունի, որովհետև, ինչպես ես նշեցի, կենտրոնական բանկը, այո, իր գործիքները, թե վերաֆինանսավորման տոկոսադրույքի, թե որոշակի ներարկումների, մի խոսքով դրամավարկային քաղաքականության տարբեր գործիքների միջոցով փորձում է այդ իր գործառույթը պատշաճ իրականացնել, բայց երբ որ տնտեսությունում, այսպես ասենք, գործերը այդքան էլ լավ չեն, տնտեսական իրավիճակը խրթին է, ու այդ խնդիրները բավական խորքային են, իսկ տնտեսության մակրոտնտեսական քաղաքականության պատասխանատուն կառավարությունն է, հետևաբար այդ խնդիրները, որոնք կան ընդհանուր տնտեսությունում, ուզենք թե չուզենք, նաև գնաճային արտահայտում են ունենում, որովհետև օբյեկտիվորեն տնտեսվարող սուբյեկտը ավելի բարձր ռիսկեր է տեսնում
կապված անվտանգային անորոշությունների, քաղաքական անորոշությունների, տնտեսությունում տեղի ունեցող պրոցեսների հետ ու այդ անորոշությունները ու այդ բարձր ռիսկը փորձում է կոմպենսացնել ավելի բարձր հավելագին պահանջելով, այսինքն շահույթի մարժան մեծացնելով։ Գնաճից անցում կատարենք ներդրումներին, դուք վստահաբար հիշում եք Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի հայտնի արտահայտությունները տարին երկնիշ տնտեսական աճով ամփոփելու առումով, մինչդեռ տարին ամփոփում ենք, օրինակ հունվարից սեպտեմբեր իջել է տնտեսական աճը մինչև 4.4%-ի, հա, ոչ մի կերպ Վահան Քերոբյանի ասած երկնիշ տնտեսական աճին չենք հասնում։ Թեև չենք հասնում, բայց Վահան Քերոբյանը շարունակում է կարծել, որ ոչ միայն երկնիշ, այլ 13-14% անվանական տնտեսական աճ են ունենալու, այս մասին օրերս բյուջեի քննարկման ժամանակ ասել է լրագրողներին։ Նախ երբ Պաշտոնյան հանրային հեռուստատեսության եթերում վստահաբար անում է հայտարարություններ, տեսնում է հիմքեր, որ մենք տարին ամփոփելու ենք երկնիշ տնտեսական աճով, հիմա մեկ այլ պետական կառույցում ազգային ժողովում ասում է, դե ես չեմ ասել տնտեսական աճ, ասել եմ անվանական տնտեսական աճ, որտեղ է փորձում մանևրել եւ որտեղ է փորձում արդարանալ, նոր հետո կգանք նրա ասած ներդրումները հորդում են Հայաստան ձևակերպմանը։ Որպեսի մեր հեռուստադիտողների համար էլ պարզ լինի, իրական եւ անվանական տնտեսական աճի տարբերությունը գներն են, այսինքն անվանական հնայի ավելացումը ենթադրում է, որ գների բարձրացման բաղադրիչը հաշվի առած տնտեսությունը աճել է, որովհետև համախառն ներքին արդյունքը այդ ապրանքների քանակի եւ դրանց գների արտադրյալն է։ Հա, հիմա տեսականորեն կարող է անգամ ապրանքների քանակը արտադրված պակասել, բայց գները այնքան աճ են, որ արդյունքում մենք ավելի բարձր ցուցանիշ ունենք համախառն։ Բայց դրանից չի բխում, այն որ քաղաքացին լավ է ապրում։ Անշուշտ, պայմանական օրինակ բերեմ, որ ավելի տենց մասնագիտական չստացվի։ Տեսեք, դուք առաջ 100 հատ ինչ որ ապրանք էինք արտադրում, յուրաքանչյուրը վաճառվում էր 1000 դրամով, դուք ունեիք 100,000-ի ՀՆ։ Հիմա դուք 900 հատ եք արտադրում, բայց վաճառում եք 1500 դրամով, արդյունքում ձեր հնան ոչ թե 100,000, այլ 145,000 է։ Այո, հենց այստեղ է փոխվում։ Մենք ասում ենք, դուք 45%-ով աճ եք ունեցել, բայց փաստացի 1000 հատի փոխարեն արտադրվել է 900։ Շատ ավելի քիչ, այո, 10%-անոց անգամ անկում ունեք։ Այդ իրականի ու անվանականի տարբերությունը այստեղ է ու փաստացի։ Իմ ասած, պոպուլիզմի դրսևորում է մանիպուլացնել, ի՞նչ է։ Ես կարծում եմ, որ նման այս տիպի հայտարարությունները ցավոք շատ են, եթե չասենք ամեն շաբաթ, ամեն օր հեռուստայի եթերից լսում ենք, թե այդ ամենը իմ կարծիքով անպատժելիության ու անպատասխանատվության մթնոլորտի հետևանք է, որովհետև ակնհայտ է, որ պետական պաշտոնյաների մոտ չկա այդ պատասխանատվության զգացումը ու չկա նաև այն վախը, որ իր ասած խոսքերի համար ինքը պետք է պատասխան տա։ Ընդհակառակը, շատ հաճախ մանիպուլացնելու, դեմագոգ բնույթի արտահայտություններ անելու համար գուցե եւ պաշտոնի առաջխաղացում է լինում, տես նախադեպեր տեսել ենք, հետեւաբար փաստացի ստացվում է, որ պետական պաշտոնյայի պաշտոնական առաջխաղացումը կամ տվյալ պաշտոնին մնալ չմնալը ավելի շատ քաղաքական ուժին ծառայելու, ամբողջահաճո հայտարություններ անելու ու դրանով փորձել ռեյտինգը իշխանության պահել, այս միտումներով է դրսևորվում, քան թե կատարած արտահայտությունների արժեքով կամ դրա հիմնավորվածությամբ ու ասած խոսքին տեր կանգնելու միտումով։ Բայց դուք ասում եք ամբողջահաճո հայտարարություններ, բայց Վահան Քերոբյանին կամ մյուս պաշտոնյաներին հետևող քաղաքացիները տեսնում են, չէ՞, որ իրենք մի քանի անգամ սկսել են այս երկրում վատ ապրել, հետևապես այո, իսկապես խնդիր կա տնտեսության հետ։ Հիմա օրինակ այսօր կառավարության նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում է, Հայաստանում աշխատատեղերի մեծ քանակ ունենք, հա, բայց ունենք, մենք տեսնում ենք գործազրկության մակարդակը, մենք տեսնում ենք Հայաստանից արտագաղթի տեմպերը, պարոն Խաչատրյան, տեսնում է, չէ՞, քաղաքացին, որ այնինչ հայտարարվում է իրականության մեջ լրիվ հակառակն է։ Դե դուք իրավացի եք, որ կատարված հայտարարություններն ու իրականությունը իրար հետ մեղմ ասած չեն համընկնում, բայց մյուս կողմից էլ ամբրանը կայացած ընտրությունները փաստորեն ցույց տվեցին, որ քաղաքացին այդ ամենը չի տեսնում, մասնագետներն էլ
թերևս թերացել են ավելի մատչելի կամ ավելի մանրամասն այդ իրավիճակը քաղաքացուն բացատրելու հարցում։ Ես այդպես կարող եմ մեկնաբանել, այլապես որևէ տրամաբանության մեջ չի տեղավորվում ժողովրդի մեծամասնության գործելաոչնու պատկերացումները։ Հիմա գալով Վահան Քերոբյանի ասած մյուս նախադասությանը, ասում է ներդրումները հորդում են Հայաստան, նախ զուտ, այսպես շատ ավելի ընդհանուր եթե հարցին նայենք, պատերազմում պարտված երկրում, որն ունի սահմանային անվտանգություն այդ պարտությունից 1 տարի անց, այն երկրում, որի սահմաններին 3 երկրի զորք է կանգնած եւ միչեւ հիմա չգիտի, հա, իր սահմանները վերջնականորեն ինքն է պաշտպանելու, թե օրինակ ռուս սահմանապահն ու խաղաղապահը, նախ արդյոք կարող են ներդրումները հորդել, չէ՞ որ ներդրում անելու համար նախ անվտանգությունը առաջնահերթ տեղում։ Վահան Քերոբյանը երևի չի տեսել վիճակագրական ընտվյալները, որոնք ցույց են տալիս, թե կապիտալի ինչ արտահոսք է տեղի ունենում մեր երկրից։ Անշուշտ անվտանգային բաղադրիչը ամենակարևորն է ներդրումների ներհոսք ապահովելու գործում, իսկ այդ առումով մենք այսօր լրջագույն խնդիր ունենք ու 1 տարի է անվտանգային անորոշությունները որևէ կերպ իշխանության կողմից չկարողացան ցրել։ Այսինքն որևէ օտարերկրյան ներդրող, անգամ տեղացի ներդրող, տեսնելով այս իրավիճակը, օբյեկտիվորեն չի կարող մեր երկրում ներդրում կատարել։ Առանձին փոքր պրոյեկտներ գուցե եւ լինեն մերձ իշխանական, տարբեր երաշխիքների, տարբեր, չգիտեմ, խոստումներից դրդված, բայց գլոբալ ներդրումային ֆոնը մեր երկրում այնպեսին չի, ինչպես ներկայացվում է։ Հետևաբար երեք տարին կամփոփվի, կտեսնենք փաստացի ներդրումների ծավալները, ու ակնհայտ է իմ համար, որ բնականաբար պետական պաշտոնյայի հայտարարություններին համապատասխան թվեր չենք տեսնելու, բայց այդ պարագայում էլ կասեն, դե մեզ այդպես էր թվում, կամ բազմաթիվ ներդրումային ծրագրեր կային, մենք էլ հավանություն էինք տվել, բայց այդ ներդրողները չէդպես էլ խափեցին մեզ, իշխանությանը, կառավարությանը ներդրում չկատարեցին, ու դրանով հարցը կփակվի մեծ հաշվով այդ հայտարարությունների մասին, հետո ոչ մեկ էլ չի հիշելու, կարևորը այդ պահին ասեն, ինչ-որ ֆոն ստեղծվի, անցնի գնա։ Իսկ արդյոք կարող են ներդրումներ հոսել մի երկրում, որտեղ 1 գիշերվա ընթացքում Զանգեզուրի կոմբինատի պես, այսպես խոշոր ներդրողի բաժնետոմսերի 25%-ը նվիրվում են վարչապետի աշխատակազմին, նախքին փող վարչապետը արդեն կառավարությունը հաստատել է, որ կարող է նշանակվել այդ կոմբինատում տնորենների խորհրդի անդամ, իսկ նվիրատվությունից օրեր անցել պարզ է դառնում, որ նվիրատվություն անողի դեմ դատական հայց է ներկայացվել, որովհետև Զանգեզուրի կոմբինատի մեծ մասի բաժնետերը դատական հայց է ներկայացրել եւ պահանջում է առհասարակ այդ նվիրատվությունը համարել առվոչինչ։ Նման դեպքում խոշոր ներդրման մասին ինչպես կարող ենք խոսել։ Իհարկե չեմ կարող, դուք ձեր հարցում թերևս նաեւ պատասխանը տվեցիք, բնականաբար այս ֆոնին որևէ ողջամիտ ներդրող, տեսնելով այդ ամեն ինչը, ու մենակ այդ մի օրինակը չի, այն ցցուն օրինակներից մեկն է ուղղակի մեր տնտեսության հսկա կազմակերպություններից մեկը, խոշոր հարկատու, դրա համար է երևի նման հնչեղություն ստացել, բայց նման դեպքեր շատ են, հայտարարությունների մակարդակից սկսած, փաստացի գործողություններով վերջացրած, չագուցի իրարման նկատի ունի, թե այդ մուրճի իրարման, թե ներդրողներին ԱԱՑ-ի աշխատակից կցելու մտադրության մասին, թե ամենքերբ ուղղորդելու բիզնեսմենի հաջողակ մարդու կերպարը հանցագործ ներկայացնելու այս միտումների առումով, այս կառավարությունը հավասար չի եղել, այսինքն միշտ կառավարության նիստերով պաշտոնական ինչ-որ քննարկումների ժամանակ այդ մեսիջներն է հղվել, որ հաջողակ մարդը, որոշակի կարողություն դիզած մարդը միանշանակ անարդար ճանապարհով է դարել հանցագործը, թեև 4 տարվա ընթացքում այդ հանցագործներին այդպես էլ չտեսանք ու այդ դեպքերը չբացահայտվեցին, ու նաև այդ կտրվածքով մնացած բոլոր հայտարարությունները, այսինքն օբյեկտիվորեն այս իրողությունները չեն կարող
դրականորեն անդրադառնալ մեր միջազգային վարկանիշի ու միջազգային հանրության աչքերում որպես գրավիչ ներդրումային տարածք լինելու։ Իդեպ ես կառավարություն հարցում էի ուղարկել, թե ինչ պարտավորությունների դիմաց է կառավարությունը այդ 25% այդ նվերը ընդունել։ Պատասխանել էին, որ որևէ պարտավորություն չի ստանձնել, հարցրել էի, արդյոք կառավարությունը հնարավոր է վաճառի այդ բաժնի տոմսերը։ Իրեն գրել էին, որ դիտարկում են արդյունավետ կառավարման եղանակ, այսինքն չեմ բացառել, որ հնարավոր է վարչապետի աշխատակազմը վաճառի Զանգեզուրի կոմբինատի բաժնի տոմսերը և գուցե մի առավոտ արթնանանք և տեսնենք, օրինակ, Խաչատուր Սյուքյազյանը ձեռք է բերել այդ բաժնի տոմսերը։ Դա արդյունքում չի ստացվելու պարզ սեփականության վերաբաշխում։ Իհարկե ստացվելու է, ու փաստացի, եթե նայեք նույն բյուջեի քննարկումների ժամանակ նախագիծը հիմա շրջանառվում, որ ուժային կառույցներով տվյալ դեպքում դատախարության աշխատակիցների աշխատավարձի պարգևավճարային ֆոնդը գրեթե կրկնապատկվելու է, 120%-ով նախատեսվում է բարձրացնել։ Հիմա սա ինչի մասին է խոսում։ Ինչի՞։ Սա խոսում է նրա մասին, որ իշխանությունը այդ կառույցներին բարի աչքով նայելու, նրանց բյուջետային համապատասխան հատկացումներ անելու միջոցով փորձում է իր կամքը թելադրել, ավելի հավատարիմ մարդկանց շոր բանակ ունենալ, որ քաղաքական ցանկացած որոշում այդ կառույցի միջոցով ուղղակի իրականություն դառնա։ Միանշանակ այլ մեկնաբանում չի կարող լինել, որովհետև մեր երկրում, որտեղ մենք ասում ենք, գիտեք, դե Արցախից տեղահանված մեր հայրենակիցները հազար ու մի սոցիալական խնդիրներ ունեն օբյեկտիվորեն, պատերազմի ընթացքում զոհված մեր հայրենիքների ընտանիքները սոցիալական խնդիրներ ունեն, հաշմանդամ դարձած տղաներին ձեռք մեկնել է պետք եւ այլն, դրանց պետք է այդ խնդիրներին պետք է պատշաճ ուշադրություն դարձվի, ու միևնույն ժամանակ մեր ռեսուրսները սուղ են, եկեք բոլորով գոտիները ձգենք, բայց փաստացի պետական բարձրաստիճան պաշտոնյաների պարգևավճարները առանձին վերսած ուժային կառույցների ազգային անվտանգության ծառայությունը 22%-ով ավել է ստանալու 2022-ի բյուջեով։ Նույնը ոստիկանությունը մոտ 2 միլիարդ դրամով ավել հատկացում է նախատեսվում 22 թվականին 21-ի համեմատ։ Այսինքն այս բոլոր հանգամանքները, երբ որ հաշվի ենք առնում, ակնհայտ է, որ այստեղ քաղաքական կամքը պարտադրելու ու ընդհանուր ներդրողների վրա, գործարարների վրա նաև, այո։ Այսինքն Փաշինյանը ձևավորում է իր սիրելի օլիգարխների ու գործարարների շրջանակը ու սկսելու են այսպես տնտեսության ու սեփականության վերաբաշխում անել իրար մեջ։ Այն ինչի համար քննադատում էր նախկիններին, բայց քննադատությունը դատական վճռով ապացուցող որևէ փաստ միջև հիմա չի ներկայացրել հանրությանը։ Ախր դա միակ դեպքը չի, նույն քննադատություններ են հնչել գնաճի հետ կապված, հայտնի սողքեր եք արտահայտությունը, այդ տիպի արտահայտությունները շատ են պատտվում համացանցում, այսինքն ըստ էության մենք ականատես ենք եղել ցավոք սրտի, որ 4 տարվա ընթացքում որևէ խոստում, որևէ լոզունգ, որը օգտագործում էր քաղաքական թիմը իշխանության գալու process-ում, ոչ միայն չի իրականացել, այլ տրամագծորեն հակառակն է արել, հետևաբար այստեղ իմ կարծիքով զարմանալ պետք չի։ Գալով պետական պարտքի ավելացմանը, երեկ ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն ասել էր, որ այո, պետական պարտքը ավելացնում ենք, պարտք ենք վերցնում, որ պարտք փակենք, այսինքն հստակ արձանագրել էր։ Տնտեսագետներ նահանգում են, որ պետական պարտքը վերցնում ուղարկում են ռեզերվներում պահելու, դա ինչի համար են անում, ինչ նպատակով, եթե այդ պարտքը հավելյալ արժեք ստեղծության չի ստեղծում, եւ այս իշխանության պաշտոնավարման ընթացքում մեր պետական պարտքը 50%-ից հնայի դարձել, հատել է 64%-ը։ Այս պատկերի դեպքում արդյոք չի ստացվելու ի վերջո բերելու են հանգեցնեն պետության սնանկացման, կանեմ անվտանգ թե ոչ։ Պետության սնանկացման վտանգ չկա, բայց այն, որ պարտքային բեռը գնալով ավելանում է ու դա լրջագույն տնտեսական խնդիրներ է ստեղծում, դա միանշանակ է։ Երկու թիվ հնչեցնեմ, 22 թվականի բյուջեի նախագծով պետական պարտքի սպասարկման համար նախատեսված է շուրջ 215 միլիարդ դրամ։ Սա նախորդ տարվա համեմատ 20 միլիարդով է ավելի, իսկ 2017 թվականի բյուջեի համեմատ 100 միլիարդով է ավելի։
Այսինքն ստացվում է, որ 4 տարվա ընթացքում իշխանության վերցրած պարտքի արդյունքում, եթե 2017 թվականին մենք ամեն տարի 122 միլիարդ դրամ էինք վճարում պարտքի սպասարկման համար, հիմա վճարում ենք մոտավորապես 215 միլիարդ, շուրջ 100 միլիարդով ավելի, կրկնակի մոտ։ Հա, հետևաբար այստեղ միայն այդ հնայի հետ տոկոսը չի, նաև բյուջեի վրա ճնշումն է, որովհետև մենք ամեն տարի, տեսեք, 21 թվականին 195 միլիարդ ենք ծախսել պարտք սպասարկելու վրա, բայց քանի որ 21-ին էլ ենք պարտք վերցրել, 22-ին արդեն այդ 195 միլիարդին գումարվում է եւս 20 միլիարդ, որը փաստացի վերջին մի տարվա ընթացքում վերցրած պարտքի սպասարկումն է։ Լավ, ինչու են դնում պահուսներում։ Ու այսպես ձնագնդի էֆեկտով այդ թիվը մեծանալու է, այսինքն մի կողմից համ պարտքն է մեծանում, համ էլ բյուջեի մեջ պարտքի սպասարկման թիվն է մեծանում։ Հիմա գալով պահուսների 3 միլիարդ դոլարից ավելի իրենք պահուսներում փող ունեն, ինչու։ Ավելին ասեմ, 2022 թվականի պետական բյուջեով կառավարության պահուստային ֆոնդը շուրջ 15 անգամ ավելացվում է, 3.8 միլիարդ դրամից դառնում է 68 միլիարդ դրամ։ Ինչու են ավելացրել։ Որևէ հոդաբաշխ մեկնաբանություն այդ առումով չկա։ Ուղղակի միակ ես որպես տրամաբանական մոտեցում կարող եմ ասել, որ փաստացի պահուստային ֆոնդը այն գումարն է, որը կառավարությունը իր նիստերում, որոշումներում, հաճախ նաև չզեկուցվող հարցերի շրջանակներում կարող է իր հայեցողությամբ վերաբաշխել։ Թիվը որքան ասացիք։ 68 միլիարդ դրամ է դրված այս տարվա 68 դրված է 22 թվականի բյուջեում, 21-ին եղել է 3.8, շուրջ 65 միլիարդով ավելացրել։ Այո, դա մոտավորապես, որպեսզի պարզ լինի, համարժեք է ամբողջ ոստիկանության բյուջեին։ Այսինքն կառավարությունը, այդ կարգի գումարը, կառավարությունը գնալով մեծացնում է զուտ իր տիրապետության տակ գտնվող պահուստային ֆոնդի ծավալը, որպիսի չզեկուցվող հարցերով որոշի, թե օրինակ կարելի է Սյունիքում ինչ որ մի հատ X ներդրումային հիմնադրամի 500 միլիոն տալ ընտրություններից առաջ, թե ինչ է արել, չկա հաշվետվություն եւ հասանելի չէ։ Այո, ու փաստացի նաեւ պարլամենտական վերահսկողությունից դուրս է այդ գործողությունը, այսինքն եթե մենք փաստացի բյուջեի տարբեր հոդվածներով գումարներ ենք նախատեսում, կառավարությունը պարտավոր է հաջորդ տարի ըստ այդ ուղղությունների համապատասխան ծրագրեր իրականացնել։ Հիմա եթե ազգային ժողովը հաստատում է, որ կառավարության պահուստային ֆոնդում կարող է լինել 68 միլիարդ դրամ, այդ նշանակում է, որ ազգային ժողովը չգիտի, թե այդ գումարը ինչպես է ծախսվելու ու թողնում է, չէ, ինչպես է փաստացի ծախսվելու, պոստֆակտում կիմանանք։ Հա։ Երբ որ տարի 22 թվականը, ինչ որ հոդվածներով, երբ որ կբերեն, 22 թվականը ավարտվի, հաշվետվությունը ներկայացնելուց կասեն ինչի վրա են ծախսել, բայց դա պետք էր, պետք չէր, արդյունավետ էր, արդյունավետ չէր, դա այդպես էլ կմնա անհասկանալի։ Տողատակը, սրա նպատակը, ինչ է։ Իրենց հայեցողությամբ միասնյա կամ պետական միլա, որտեվ նրանք այն իշխանությունն են, որոնք ամենաշատը կայացել են, ամենաշատ այս իշխանությունը կայացել է կոռուպցիան բացառելու իր տված խոստումներով։ Ամենաշատը խոսել է թալանչիության մասին, բայց եթե կառավարության պահուստային ֆոնդում այդքան գումար է նախատեսում, միանձնյա տնորինում է, հաշվետու էլ չէ ազգային ժողովում։ Չէ, վերջում հաշվետվություն չկա։ Չէ, բայց արդյունավետությունը չկա, այո։ Անհասկանալի է, թե ինչի վրա է ծախսվելու։ Տեսեք, այսպես ասեմ, 22 թվականի բյուջեով պաշտպանության վրա մենք հավելյալ նախորդ տարվա համեմատությամբ 34 միլիարդ դրամ ենք նախատեսում, 18% 2021-ի համեմատ, մոտավորապես երևի, ահա, 18%։ Հիմա այդ 34 միլիարդը եկեք համեմատենք 65 միլիարդի հետ, որով ավելանում է կառավարության պահուստային ֆոնդը, մոտ կրկնակին է։ Հիմա ստացվում է, որ պետության վարած քաղաքականության տրամաբանությունը հետևյալն է. պաշտպանությանը հավելյալ 34 միլիարդ, կառավարության հայեցողությանը ոնց ուզենա տնորինի, հավելյալ 65 միլիարդ։ Գուցե չի վստահում այլ գերատեսչությունների, այսպես միանձնյա որոշում է։ Գուցե չի վստահում, գուցե մտածում է, որ ամենաարդյունավետը ինքն է այդ կառավարության աշխատակազմն է որոշումներ կայացնում, չի բացառվում, այլ գուցե։ Նորակալ եմ, պարոն Խաչատրյան։ Սիրով։
Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ 168 TV եթերում եզրույցում էի Կարլեն Խաչատրյանի հետ։ Ցտեսություն։